Լեջոր ձեր է տարմանը, այսնեմ ենք նկարենք պրիվայեր, ձեր գոմին շատ ծիրված, ժորջան, խոսանքը իմ ալիքի մասին, Արման Թամոյանի, ժորջան, ալիքը նորա բացվեր, 18 պատպիչիքովը, ես գոհ եմ, իմ ալիքը, որ տենակ բաժանորդակ բան, ինչ էր, գովար դարել են, ժորջան, որ մի գիտ ուշադրեցի, երբ տեսնեք, ստե այնքան է ուժեղ մարդիկ չեմ, որտեմ ես սայցի նորա բացվեր, ես եմ բացվեր, ժող ճան, ասում նոր սայց բացեմ խաղամ, նել մի հատ անուս նա եք է, լիլ նա որ նո չէ, սիրոցի սանում նա, հե, կարծացեք, լավ նա չէ, ժող ճան, դուք հետ ես գրեք որտամ, լավ ժող ճան, հեսա 8-5 վարկյանից կմտնի, Այդ հինգը հավայի ասին, որտեր բուտվարկյան էր նացև, սկսատ կսնենք սաղնի, ժողջան, տենանք։ Պազրավլայեն մրը գամեր, ինքն այմոնքը բանը գովազդ է, շատ մերսի նրան, նրանը, որ իմանայինք ասեմ ժողս, թրնենք քարտեզի ստեղը, որտև այնտեղ ոչ մարդ է, իշտու ոչ բան, միակամից գգանք ստեղ, իմ սիրա ստեղնա, այ այստեղ, ստեղ էլ նորմալ լուտ տա, բայց ենքան է չեմ սիրում տեղը, լավ լուտեր ատ է, սաշտները սիրում եմ, ժողջան, նայք միշեն որտում եմ սիրում, այս տե, այսցնեք ինք արդես տեղը, մի 2-3-4 մետրա, ժողջան կներ եք ած էրի սաման, մի գիչ իվանդ եմ, տենանք, ուր տեղը, իչէ, անք, վեչի, իչի, Մեր վրա առայվ զրո շելմը, շելմը դա գիտեք գլխակն այլի, որտև դրել եմ, լնդեն այս ժողջ աշկա մարդաշտում, բայց տես կան գիտեմ չէ, եթե գրազալի ժողջան այկ եսի առաջին տեղ եմ, եթե դու գրազայեք ամենաշատ սիրած զենքը ձեր, եթե դու ամենաշատը գրազայեք սիրում, գրեք, ժողջան չմորանակ բաժանորդը գրեք և բութը դնել, այսինքն լայք էլի, ծավները տանեմ, ովը լայկա դրե ապրենք, ովը լայկ դրեց իրա ծավնե տանեմ, ովը դիսլայկա դրե էլ իրա ծավը տանեմ, բայց չի դզում էլի, որ դիսլայկ են դնում, մեր վրա 2-2x, բան եմ մեկ է գլուշի ծեր, ական եթե դուք սիրում եք, սիրեք, բայց ես չեմ սիրում, ժող ճան, ներեղություն, Մի վարկյան, ալավ չէ, չեմ կարը դնեմ, մորացել էին, վրե չորը բրոնիկա, շատ լավա, իշտենք է, էթանք ես տունը միատ կարը դնը շատ ստեղը հանեմ, հենա, լիլիքը մարդիկ է մերել, ահագի նոր, այ այս է լավը, գիտեք ժողջանխի, բանի է չպոխին ակայ, Սրապադրունը վերցենք, լավա, լավա, բատնենք այստե լուտանենք, էլիս կար, թոգա մեկը վերցի, հեն ամարդ։ Սեն չի լսում։ Գրազալ էիմ ժողջան, իմա սպանել էիմ։ Համ գրազան ծուր չի խպում, համ է ուժեղ տյանքերը տանում, այսինքն շատ էլի։ Բայց Հացայենք ուտում, որ մեզի տյանք տա, 6 տյանք տարավ մեզի, որտե մեր վրա չորը բրոնիք է, ժողջան, հեսա մի բան ծույստամ, կարը ասեմ արեք, որ ձե բրոնիքը շատանա, եթե դու ուժեղան ավլիճի, եթե դու գիտեք, ապա ավել լավա, Եվ գնացինք հեսա, եմ պետ կարոս մի պատրոն, էլի շատ լավա, այսկանը մեզի կերի կաստկանի, այսի դրուն եմ եմ պետ կարոս մի վրա, գնացինք երբրոնիք, այո, բայց մեր վրա չորորդ է, հելանք, բրազիլյա, բրասիլյա, հա, չիտ կարտացիմ, եթե կարտացիմ մի հատ գրեք, էլի, գնացին, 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 կարդեն, հեի, համաժա 5 րոպ է, եթ մենք, հոպ մեզ են խթում, են յա, չէ,
Ավգա, ավգա, խեց խպիմ են է, ոնց է տեսան։ Հիմա վրիշը լեմ է լավը չի լինի, չեմ պոխելու, կարող ավրեն ծխատը լի։ Չէ, մի վատան է սենց, չասին ծխել է մի աշը լեմ է։ Մի բան կարես տեն ուրզում Եսա, որա ոնց է կպամ ու ոնց է, տովում է, նացինք ստեղել է լիլուտըլ ենք, ես տես տյանքան ձի էլ պեկ չի, ես սի էլի պեկ չի, ես չէ սողթյանք, այդ կեզի բան, կոն լվում է, որ տեն ես վերցում ենք, որ շատ բակնա, ըհմ, Եթե մեր լուտ անեմ տրան, ես անում ենք, ես ենք, բայ հելու մի հատի կակա էր ձերը ժողը ու ճան, ինչ վատա չէ, դրա ձերը, ինեք ասեք չգնելի կլխիս էլի չեն գնես հավատ տանեմ, սիորավ կանյակ եկանք տեղ, կորավ, ես ենց ենք անում, բավ, ոսիք նանիմ, կնացինք ստեղ չտողմը, հեջ տողմը, այ այս ալավան, թավան, դրա մոտ էլ այնպեկ 40, ետանք, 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 ես դրա բավիկ այնպեկ 40 ես լավը չի, ժողջան, ասեմ, ոտև այնպեկ 40-ը դրա բավիկի ծերույակցում, ու մարդ, Հենա, ուվ մի հոգու խպիմ վեծ հոգի նայումա, չոր հոգ եմ ավրից ճիրտ խպես, ժողես, ձեզ լամը չորսի կսա, բայց մեզ ձիպեք չի, մենք էլ ունեք, վայն որեղություն տրամար, պատյա, կծենք ես հանք մեզ ձիպեք չի, մի հատում ալավ, տոպ, տոպ, Չորս ենք կան պոց որով, լավ ոչ ինչ տենանք, դրոպը գբան, դրոպը, ավտույա, բարդուս աղպերս իշկա չկան, լավ թա ես, ետանք, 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 ես սրա պատրոնը վերցենք, այս է լավվան, Սկարի վրա չի դնում է, չէ չէ են երկրորդը կվերցեին, կդնեին, տենակ տենակ դրոպ էլ չկա չէ, այսի ավտոյի ապսոս, շատ ապսոս, հատիկ ես եկցենք ես մեզ պետ չի էլ, գիտեմ, արախի կանյա, զոնում ենք, ամենաճիշտ տեղը մեր տեղում է, ժող ճան, հեն ու Ոչ հավո եսի գիտի մարդը, հենի պախավ, դու ապետեքը իր։ Ստենանք, գնացին, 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 ու գաստվեին, կեզ ավտան, իստեղը, ուրա, հետ գնաց, արա ուր ես, արա, սիլն ես համաղ չի։ Որ ավ եմ կաղտ է, բայց չի տոնում, հենը մետը, շոտ եմ ինստանք տեղ, անդե մարդի կան, ես ագետանք, ժողս, հենանք, արի, արի, կարմիր արև, կստանիտ իս կարմիր, բս չէ չէ ինչ էլ արև, ասրանին ենք լուտելում, ես ալավ ես զենք էլ լավն են, բայց կարիս ու ես կարիս լավ չի են եմ չորսամեկը, արիս տե, հենա,
Էլ է ցուցար է, ավտոս գողսա բան ասում է։ Քոտ շատ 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 կիարա։ Եթե համբալին տեսակ ժողը։ Շատ կիարա։ Այդեն։ Ահա 7 հոգի են դինայում։ Լավ է, լավ է։ Հիմա այն պե 40-ի պատրոն։ Մի հատ կտանք։ 119 հատ է, մեզ չի բավականացնի ժողովս։ Ես չի։ Ուր այն պե 40-ն էսի, ես տեղը չկար։ Լավ ոչինչ է։ Ես, ես, էսի, մեկ էլ էսի հանում եք, կայն ես էլ անենք։ Ուր եք մարդիկ, էսի չէ պիտի վերցեմ։ Մի հատիկ է տնում, ստե ինպի քարսունի պատրոն չկա։ Են համբալին դեզար ժողովուրդ ջան, ոնց է կավ ավտոս վերցրես պախավ։ Տենանք կարապին, տենանք դրոպուրը, դրոպ, իմոտքից, որ ենց իմոտը կցեց։ Ավտո պետ չի ժողջան ստել, նայք դեմսա, ոպա, որ, ստում են ժողջան ձի։ Որո, ժող լստեն այք, ոչ, սատկի լստուծ, իչի լստուծ արա։ Ժողջան ընգանք 4-ց է 3-րդ է, ոչ ինչ ժողջան, այսքանով ավարտենք մեր վիդյոն, հաջողություն, ստեսություն։